Աշխատանքային պայմանագրի կնքման ժամանակ կողմերի նախաձեռնությամբ կարող է սահմանվել փորձաշրջան։ Այն կարող է սահմանվել ինչպես գործատուի, այնպես էլ աշխատողի նախաձեռնությամբ՝ տվյալ պաշտոնում աշխատողի համապատասխանությունը ստուգելու նպատակով։ Փորձաշրջանի պայմանները սահմանվում են աշխատանքային պայմանագրով։ Փորձաշրջանի ընթացքում աշխատող ունի բոլոր իրավունքներ և կրում է բոլոր պարտականությունները, որոնք նախատեսված են աշխատանքային օրենսդրությամբ։ Փորձաշրջան չի կարող նախատեսվել, եթե աշխատանքի են ընդունվում 18 տարին չլրացած անձինք, ընտրովի պաշտոն նշանակվող կամ պաշտոնի նշանակման համար որակավորման քննություն հանձնած, գործատուի մոտ կամ գործատուի նախաձեռնությամբ այլ վայրում ուսուցում անցած անձինք, գործատուների փոխադարձ համաձայնությամբ աշխատանքի տեղափոխվող անձինք և օրենսդրությամբ նախատեսված այլ դեպքերում։ Փորձաշրջանի ժամկետը չի կարող գերազանցել 3 ամիսը, սակայն օրենսդրությամբ սահմանված դեպքերում կարող է սահմանվել մինչև 6 ամիս փորձաշրջան։ Եթե գործատուն գտնում է, որ փորձաշրջանի արդյունքում աշխատողը չի համապատասխան տվյալ պաշտոնին, ապա նա կարող է աշխատողին ազատել աշխատանքից այդ մասին 3 օր առաջ գրավոր ձևով ծանոթելով նրան։ Եթե փորձաշրջանը սահմանվել է աշխատողի ցանկությամբ, ապա փորձաշրջանի արդյունքը գնահատում է աշխատողը։ Փորձաշրջանի ընթացքում աշխատողը իրավունք ունի լուծել աշխատանքային պայմանագիրը այդ մասին 3 օր առաջ գրավոր ձևով ծանոթելով գործատուին։ Եթե փորձաշրջանն անցնելուց հետո աշխատողը շարունակում է աշխատել, ապա նա համարվում է փորձաշրջանն անցած։ Կնքված աշխատանքային պայմանագրի գործողությունը շարունակվում է, և գործատուն կարող է նրա հետ աշխատանքային պայմանագիրը լուծել միայն օրենսդրությամբ սահմանված հիմքերով։